Կատարողական թերթի թերթերի կատարման ընթացքում պարտապանի աշխատավարձից եւ դրան հավասարեցված վճարներից կարող է պահվել 50%-ից ոչ ավելի, մինչեւ բռնագանձվող գումարի լրիվ մարումը։ Պահումների այս չափի սահմանափակումը չի կիրառվում, եթե բռնագանձվում է ալիմենտ, հատուցվում է առողջությանը, ինչպես նաեւ կերակրողի մահվան պատճառված վնասը, հատուցվում է հանցագործության պատճառված վնասը։ Այդ դեպքում պահումների չափը չի կարող գերազանցել աշխատավարձի եւ դրան հավասարեցված վճարների 75%։ Վերնշված կանոնները կիրառվում են նաեւ պարտապանի, պարտադիր կուտակային եւ կամավոր կուտակային կենսաթոշակների, կրթաթոշակի եւ մտավոր սեփականության օբյեկտների օգտագործմամբ ստացված վարձատրությունների վրա բռնագանձում տարածելիս։ Կատարողական թերթի կատարման ընթացքում պարտապանի պետական կենսաթոշակից կարող է պահվել 30%-ից ոչ ավելին, մինչեւ բռնագանձվող գումարների լրիվ մարումը։